ով կհանդիպի, ով կբարևի, ում հոգե համբույր, խոսքը կլսեմ։ Ասեց կարելի է, ես էլ երգեմ, Մադամ Պետրոսյան, ես լավ եմ երգում։ Ում ուրախացած դեմքը կարևի, բարեկամական հրճվանքովս եմ։ Գոռն էր դա, իմ շատ սիրելի Սուջյան Գոռը։ Երևանյան այս կրթօջախը թիվ 119 ավագ դպրոցը ոչ պաշտոնապես, բայց մեր մայրաքաղաքում մինչ օրս էլ հայտնի է որպես ֆրանսերենի խորացված ուսուցմամբ դպրոց։ Իմ մեծ երազանքն էր դեռ նոր, որ պիտի կյանք մտնեի, բեմի մարդ լինել, այսինքն շատ էի սիրում ասմունքել և ուզում էի թատերական ինստիտուտ ընդունվել։ Բայց ինչ-ինչ պատճառներով չստացվեց, այսինքն երևի ընտանիքս այդքան համաձայն չէր դրան։ Ընդունվեցի Աստծո կամուք Երևանի պետական համալսարանի ռոմանա-գերմանական բաժինը և ավարտեցի ֆրանսերեն լեզու և գրականություն մասնագիտությամբ, որի համար շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ, դա իմ ճակատագիրն էր, այդպես էր նախասահմանված։ Եվ 3 տասնամյակ առաջ, երբ երիտասարդ, երասկոտ ու երանդով լի Սոֆիա Պետրոսյանն ավարտել էր Երևանի պետական համալսարանի ռոմանա-գերմանական բանասիրության ֆակուլտետը, երջանիկ էր, որ հենց այս դպրոցում պիտի ֆրանսերեն դասավանդի։ 119 դպրոցը ֆրանսերենի խորացմամբ դպրոց էր, իսկ ես շատ էի սիրում իմ մասնագիտությունը և ֆրանսերենով ուզում էի, որ շփվեի։ Լուսահոգի տնորեն Թերեզա Շամամյանի միջոցով, այստեղի տնորենն էր ժամանակին, միշտ, այսինքն երկար տարիներ եղել է 119 դպրոցի տնորենը, մինչև պարոն Կարապետյանը, և այսպես ինքը ինձ ներգրավեց այստեղ, այսինքն ինքը ընդունեց աշխատանքի, որի համար երախտապարտ եմ, շնորհակալ եմ։ Bonjour, c'est vous. Aujourd'hui, qui peut me dire qu'est-ce qu'on va faire aujourd'hui? Elina, toi par exemple. Aujourd'hui, on va parler du petit prince. Ouais. Et faire quoi avec le petit prince? Discuter, ouais, et surtout exprimer vos avis. Յուրաքանչյուր մեթոդ, երբ որ արդյունք է ունենում, ընդունելի է։ Իմ մեթոդը միշտ եղել է տարբեր միջոցներով հետաքրքրություն առաջացնել լեզվի նկատմամբ։ Մենք դա հիմա անում ենք, այստեղ կոնկրետ վերցրել ենք, հիմա մենք նոր խոսում ենք Սենտ-Էքզյուպերիի փոքրիկ իշխանի մասին։ Այնտեղ կա երկու արտահայտություն՝ լինել պատասխանատու և լինել կարգու կանոնի մեջ։ Հիմա մենք քննարկում ենք այս երկու արտահայտությունը, և այստեղ միևնույն ժամանակ և բառապաշարն է զարգանում, և դաստիարակվում են այսպես երեխաները։ Qui peut me dire de quoi on parlait, de quelle philosophie, de quel mystère qu'on rencontre ici dans les premières pages? Quand on dit être responsable, qu'est-ce que tu comprends ici? Ces gens-là, ils sont pas responsables du tout. Et pour moi, être responsable, c'est faire tout ce que tu dis, ouais. et penser avant de dire quelque chose aussi. Մենք հիմա այդ փիլիսոփայության վրա ենք աշխատում, Էքզյուպերիի լեզուն ենք սովորում։ Մենք և փիլիսոփայություն ենք այստեղ ուսումնասիրում, և դաստիարակվում ենք, և բառապաշար ենք սովորում։ Մեր դասերը հիմնականում ասում են ֆրանսերենով, և մենք շատ քիչ ենք օգտագործում հայոց լեզուն, քանի որ մենք ուզում ենք ավելի լավ խոսել և ավելի լավ արտասանել բոլոր բառերը։ Դասի ժամանակ խոսում ենք բացառապես ֆրանսերեն, շատ քիչ դեպքեր լինում, երբ կոնկրետ բառի հասկացություն չի լինում կամ նոր մատերիալ պետք է ուսումնասիրենք, որ գործածում ենք հայերեն լեզուն։ Նա մեզ փորձում ամենի շատ խոսեցնել և
նա մեզ ասում է, որ խոսեք եւ թեև կարող եք սխալ խոսել, բայց ես ձեզ կուղեմ։ Եվ ես դա շատ կարևորում եմ մեր դասընթացի ժամանակ։ Բոլորիս կարծիքը ընդունում է եւ ասում է, որ բոլորս կարող ենք հանգիստ կաշկանդ շփվել։ Ու նա երբեք չի ասում, որ օրինակ ինչ որ մեկը սխալ է եւ այդպես բոլորի կարծիքը նրա համար ընդունելի է եւ փորձում է մեր մեջ կաշկանդվածությունը հանել։ Ի տարբերություն նախկին 9 տարիների, այստեղ Անգեր Պետրոսյանը հիմնական ուշադրությունը գրքին չի դարձնում։ Նա գրքից դուրս է գալիս եւ փորձում ավելի շատ տեղեկություն տալ։ Նաեւ ինքը փորձում է մեզ ավելի շատ մեր տեսանկյունը տեսնել տվյալ հարցի շուրջ եւ փորձում է դասարանում մեր կարծիքը զարգացնել։ Տիկին Պետրոսյանը գործածում է ինտերակտիվ մեթոդը, այսինքն դասը չի անցնում զուտ ինֆորմացիայի տրման եւ վերսման ձևով։ Կատարում ենք քննարկումներ, երբեմն փոքրինչ խաղային տարբերակով անցկացնում ենք դեբատներ, այսինքն վերցնում ենք պատմվածքի հերոսին եւ ֆրանսերեն լեզով կարելի ասել վիճաբանում ենք նրան շուրջ, թե ով էր իրավացի, իսկ ով էր սխալ։ Ժամանակ առ ժամանակ էքսկուրսիաներ են գնում եւ էքսկուրսիաների ժամանակ փորձում ենք կոթողների մասին, ճարտարապետական կամ մշակութային վայրի մասին խոսել ֆրանսերենով, որպեսզի բարապաշարի տարբեր ոլորտներ ուսումնասիրենք, այսինքն տարբեր ոլորտում բարապաշար ունենանք, ցանկացած իրավիճակում կարողանանք ճկունություն ցուցաբերել։ Մշակույթի միջոցով լեզու սովորեցնելը իմ կարծիքով ինձ համար, ոչ թե իմ կարծիքով, այլ ինձ համար ես ընտրել եմ այդ մեթոդը։ Ամենաարդյունավետ միջոցն է ինձ համար լեզու սովորեցնելու, որովհետև դրա մեջ կա եւ բառապաշար լեքսիկա, եւ դրա մեջ կա արվեստ, դրա մեջ կա երկրի ճանաչողությունը, կոնկրետ Ֆրանսիա երկրի ճանաչողությունը եւ հետաքրքրությունը երկրի նկատմամբ։ Եթե երկրի նկատմամբ հետաքրքրություն ունեցար, բնականաբար դու կուզենաս լեզուն ավելի սովորել։ Սոֆի Պետրոսյանը դպրոցում արդեն երկարամյա աշխատանքային փորձ ունեցող մանկավարժ է, որը ֆրանսերենի իր կարողություններով առանձնանում է իր դասավանդման մեթոդիկայով, ձևերով եւ հատկապես ուշագրավ է այն հանգամանքը, որ Սոֆին աշխատելով աշակերտների հետ կարողանում է նրանց մեջ սեր արտացնել դեպի մշակույթը։ Այդ արվեստի կանչը միշտ կար իմ մեջ, դա չէր հանգստանում, չէր լռում։ Եվ որոշեցի այդ ամեն ինչը ստանալ իմ աշակերտների օգնությամբ։ Արտիստ չդարձավ, փոխարենն ինքը արտիստներ կերտեց ուղակի ֆրանսերենի դասին։ Բոլոր օտար լեզու դասավանդող ուսուցիչներից Մադամ Պետրոսյանը հենց դրանով էլ տարբերվեց։ Օտար լեզու սովորելու ամենակարճ եւ ուղիղ ճանապարհն այդ երկրի մշակույթին ծանոթանալն է։ Ահա եւ Սոֆիա Պետրոսյանի օտար լեզու սովորեցնելու մեթոդը։ Վեմարություններ ենք կազմակերպել մի քանի անգամ մեր դասարանում։ Մենք վեմացել ենք մի քանի ֆրանսական հեքիաթներ եւ այդպես մենք ավելի շատ ենք խոսում ֆրանսերենի, ավելի զարգանում ես մոտ լեզուն։ Տիգեն Պետրոսյանը շատ ուշադրություն է դարձնում մշակույթի ներգրավմանը դասերի մեջ։ Օրինակ նախորդ դպրոցներում հենց մենք կոնկրետ լեզուն էինք սովորում, իսկ այստեղ նաև ծանոթանում ենք տվյալ երկրի մշակույթին ներգրավելով նաև լեզուն։ Ու այստեղ նաև մի քանի բան ենք միանգամից սովորում, եւ լեզուն բառապաշարը եւ նաև տեղեկություններ տարբեր հետաքրքիր, եւ դա ավելի հետաքրքիր է դրանով դառնում։ Եվ հենց մշակույթի միջոցով ֆրանսերենի նկատմամբ սեր առանձնացնել, սեր առաջացնելով է, որ առանձնանում է իր աշխատավոճը, եւ տարիներ շարունակ աշխատել է դպրոցում ուսուցման գործընթացը համադրելով տարբեր միջոցառումների հետ, երեխաներին ներգրավելով եւ ֆրանսիական արվեստ, եւ ֆրանսիական մշակույթի մեջ։ Որ անում եմ, ես միշտ արել եմ, դա իմ ներկայացումներն են, ֆրանկաֆոն գրողների պիեսներն են, որ բեմադրել ենք եւ մեծ հաջողություններ ենք ունեցել, եւ երբ որ տեսել եմ իմ աշակերտների ոգևորված պահը, ոգևորվածությունը, դա կարծես իմ ամբողջ կարիերայի արդյունքը լինի, եւ շատերը հենց այսպես այս ճանապարով ընտրել են ֆրանսերեն լեզուն, ֆրանսիական մշակույթը։
Ահա այստեղ էին կայանում Մադամ Սոֆիայի բոլոր բեմադրությունները, թիվ 119 դպրոցի միջանցքում։ Բեմ չունեն, փոխարենը վարակույրներ ունեն։ Եթե դրանք բաց են, նշանակում է դպրոցում իրադարձություն կա։ Երևանի Բենյամին Ժամկոչյանի անվան թիվ 119 ավագ դպրոցի միջանցքն է։ Միջանցք, որը իր պատերի ներքո անչափ շատ միջոցառումներ է ունեցել, տեսել, այս պատերը ներշնչված են կարծես եւ ֆրանսերեն լեզվով, եւ հայերենով, ռուսերենով, ամենատարբեր միջոցառումներով։ Մենք չունենալով բեմ, մեր կողմից սարքված, այսպես ասած կարելի է ասել, բեմը, ուրեմն զարդարել են նաեւ մեր աշակերտները։ Եվ հենց այստեղ է նաև ամենատարբեր միջոցառումների մասնակցել Գոռ Սուջյանը, եւ ոչ միայն մասնակցել, այլ նաև կարողացել է առանձնանալ իր որակներով, իր ուրեմն ձայնային տվյալներով, իր արվեստի նկատմամբ ունեցած սիրով, առանձնահատկություններով, եւ երբ որ Գոռ այստեղ ելույթ էր ունենում, բոլորը ապշում էին հանդիսատեսները, թե ինչպես կարող էր այդ տարիքի երեխան ունենալ նման ձայնային տվյալներ եւ հիացնել բոլորին։ Մեր դպրոցն է, այստեղ ոչ միայն մեր դպրոցն է, մենք այստեղ մեր մանկությունն է անցել, մենք ապրում ենք այն հատվածում, ու վաղուց չենք եղել իրականում այստեղ, շատ հաճելի է գտնվել այստեղ, 10 տարի սովորել ենք միասին, ավագ քույրս է, եկել ենք հանդիպելու մեր ուսուցչուհուն, ով և մեր ուսուցչուհին է, և նաև կարելի ասել առաջին բեմը մեր կյանքի, ինքը միջնորդեց, որ մենք ունեցանք առաջին մեր կյանքի բեմը, այսպես ասած մեծ բեմը կյանքի։ Բավականին ջերմ հուշեր ունեմ դպրոցի հետ կապված, քանի որ շատ վատ ժամանակաշրջանում էինք ապրում այդ ընթացքում, երևի 94 թվին եմ գնացել առաջին դասարան, մութ ցուրտ տարիներն էր, մենք բոլորս դասարաններում վառում էինք վառարաններ, շատ մտերմիկ էր, այդ հոգատարությունը իրոք կար, համախմբվածություն կար, ընդհանուր միաբանություն կար, կարեկցանք կար միմյանց նկատմամբ, լավ հուշեր ունեմ այո դպրոցի հետ կապված, նամանավանդ որ կարելի ասել առաջին քայլերը արել եմ երաշտական ասպարեզում, դպրոցից եմ սկսել։ Ահա թե որտեղ են առաջին քայլերն անում հայկական էստրադայի ամենաինքնատիպ կատարողները։ Իհարկե դպրոցական միջանցքում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ճանաչեցի։ Հա, ոչ ճանաչեցի, ոնց եք։ Մաման ոնց է։ Լավ, բարք ասեմ։ Այսօր էլ էինք որոշում։ Բարև ձեզ։ Հա, իմ պատմության դասը։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Դու այստեղ, հենց այստեղ մոտեցար ինձ։ Ու ասցիր, որ Մադամ Պետրոսյան, ես շատ լավ երգում եմ, կարելի է ես էլ մասնակցեմ օպերային։ Ու հաճույքով Եվայի հետ միասին երկուսով մասնակցեցիք, եւ կարծեմ, եթե չեմ սխալվում, քո առաջին բեմը եղավ։ Այո, առաջին բեմը եղավ համազգային թատրոնում։ Չեմ կարող չհիշել, որովհետեւ իրոք առաջին փորձն էր առասարակ երգելու։ Ֆրանսերենն այդպես էլ չյուրացրեց, փոխարենը առաջին երգերն էին ֆրանսերեն։ 2002-ին, երբ աշխարը տոնում էր մեծ ֆրանսիացու Վիկտոր Հյուգոյի 200-ամյակը, Մադամ Պետրոսյանը որպես իսկական ֆրանսերենի ուսուցիչ չէր կարող անտարբեր լինել այդ նշանակալի իրադարձության նկատմամբ։ Վերցրեց ու ռոք օպերա բեմադրեց Հյուգոյի ամենապոպուլյար ստեղծագործությունը՝ Փարիզի Աստվածամոր տաճարը, դերաբաշխում արեց ու բախտի բերմամբ թե պատահմամբ բացման երգն էլ վստահեց Գոռին։ Այդ տարիներին շատ հնչուն էր այդ Փարիզի Աստվածամոր տաճարը ռոք օպերան, որը Եվրոպայում հնչում էր, եւ որոշեցի, որ մի փոքրիկ խումբ ստեղծել իմ աշակերտների, եւ այդպես սկսեցինք մեր աշխատանքները։ Իհարկե դժվար, բայց շատ հաճելի,
Մի քիչ հանդգնության խնդիր է օպերա դնել աշակերտների, օպերա ներկայացնել աշակերտների ուժերով Փարիզի Աստվածամոր տաճար օպերան, կարծես թե սա բացառիկ երևույթ է եւ ինքնին երևույթը արժանացել է դրվատանքի ոչ միայն մեր կոլեկտիվում ներկայացնելով, այլ նաեւ դպրոցի պատերից դուրս եւ արժանացել է ոչ միայն հայ մասնագետների, այլ նաեւ ֆրանսիացի ուրեմն մասնագետների գովասանքին, որովհետեւ նմանատիպ միջոցառում աշակերտների կողմից չի եղել, որ աշակերտը կարողանա ֆրանսերեն Փարիզի Աստվածամոր տաճարը օպերան ներկայացնել։ Ես աշակերտներին ընտրեցի ինտուիտիվ, այսինքն չգիտեի նրանց կարողությունները դեռ, բայց երևի այդ մեծ ցանկությունն էր, որ նրանք կարողացան ամեն ինչ անել եւ բացահայտվեցին։ Դրանցից մեկը Գոռն է։ Մեր առաջին բեմերներ իմ ու Գոռի դպրոցական տարիներին, որ մենք միասին երգում էինք, սկզբում ես սկսեցի երգել, հետո արդեն մենք այդտեղից բացահայտեցինք Գոռին, ոնց էր նա երգում ֆրանսերեն այդ օպերաները եւ այլն։ Ֆրանսերեն իրականում սիրել եմ, շատ գեղեցիկ լեզու է, բայց ավելի շատ սկսեցի սիրել, երբ որ սիրահարվեցի հենց Նոթրդամ դպաղի ռոք օպերային, ու այո, ավելի սկսեցի սիրել ֆրանսերեն լեզուն հենց այն ժամանակ, երբ որ սկսեցի մասնակցել հենց այդ օպերայի բեմադրությանը, որը դպրոցում էր ու մեր ֆրանսերենի ուսուցչուհին էր բեմադրել, Մադամ Պետրոսյանը։ Գուցե ապրելով նրա երազում երգում եմ նրա տակնապները խոր, եւ թվում է ինձ աշխարհի ուժում, որ ինձ են երկու կա մենավոր։ Եթե անկեղծ ես ինքս Գոռի համերգին փորձում եմ չգնալ որպես մեծ քույր, ասենց ասեմ, որովհետև շատ եմ հուզվում, եթե անկեղծ լինեմ, երբ որ երգում է հատկապես, սկսում եմ լաց լինել ու շատ անհարմար բան է ստացվում, միշտ պարտադիր է պայն կադրը ինձ ֆիքսում։ Կյանքը կրակ ճահիճներում կա ու չկա, կյանքը ճամփորդ սպասված յուր, որ պետք է գա, որ պետք է գա։ Շնորհակալություն։ Շատ մերսի, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ այդ հնարավորությունը ստեղծելու համար, նորից այցելել իմ դպրոց, չգիտեմ, ուղղակի զուտ էմոցիաներ են խոսքերը, ավելորդ կլինի շատ խոսել, շատ շնորհակալ եմ։ Ես Խաչատրյանն եմ, երկար ժամանակ ձեր երգը պատում եմ, այսինքն Դորյանցի շրջանում, ձեր ձայնը ու ձեր երաժշտական այդ կարիերան ինձ շատ է դուր եկել, ու անթադ ձեզ նայելուց միշտ մտածում եմ, թե ամենաշատը որ երգիչներից կամ բենդերից եք ոգեշնչվել, որպես այսպիսի կարիերա եք ձևավորել։ Այնքան շատ են եղել, որ հիմա թվարկեմ, ինձ թվում ամբողջ հաղորդումը չի հերիքի, բայց կարանձնացնեմ սկզբնական շրջանում, դա ռոք խմբերից Led Zeppelin-ն ա եղել, Stevie Wonder, Michael Jackson, այսինքն ժանրերը շատ տարբեր են եղել, սահմանափակումներ երբեք չեմ ունեցել, ամեն ինչ լսել եմ, ու առհասարակ ամեն ինչ հետաքրքիր ա լսել։ Բարև ձեզ, ես Մանեն եմ, Խաչատրյան, ու ինձ միշտ հետաքրքիր ա եղել, թե ինչի, ոնց եղավ այն միտքը, որ պետքա սկսեք արդեն հայ դասականներից վերածեք երաժշտությունը։ Ա, միտքը իրականում իմը չի, միտքը դա Լևոն Արևշատյանն ա, ով հանդիսանում ա այդ պրոյեկտի, այո, Project LA-ի հեղինակը, այսինքն միտքը իրենն է, սկսել է Արտասահմանյան գրողներից, Edgar Allan Poe, Emily Dickinson, հետո անդրադարձավ հայ պոետներին ու կարծում եմ ստացվեց, հաջողվեց։ Հիշողություններս այնքան շատ են, քանի որ մենք ապրում ենք այդ բարդ ժամանակահատվածում, մութ տարիներ, ցուրտ տարիներ, վառարանների տարիներն էր, հա, որ դասարաններում վառարաններ էինք վառում, շատ մտերմիկ շրջան էր, շատ ջերմ շրջան էր, չգիտեմ հիմա ինչ շրջան է դպրոցում, բայց այդ ընթացքում բոլորը սիրարով էինք ապրում, չեմ ասի, որ շատ լավ եմ սովորել դպրոցում, առաջի երևի միջև 7-րդ կամ 6-րդ դասարան լավ եմ սովորել, բայց հետո երբ որ երաժշտությունով սկսեցի տարվել, մի քիչ մի փոքր սկսեցի ծուլանալ, բայց ինչևէ դասատուները եւ առասարակ
անձնակազմը շատ քաջալերեցին եւ երազանց առաջադիմությամբ այո այո ու հետո լավ հիշում եմ չեմ մոռանում երբեք երբ որ վերջին զանգի արարողությունը պիտի լիներ համոզում ենք որ Գոռն էլ մասնակցի չգիտեմ ինչ պատճառով նա չեր ուզում բայց հետո եկավ այնպես լավ անցավ հետո միջ դասարանային այսպես մրցույթ կազմակերպվեց ու մեր դասարանի կողմից ինքը ելույթ ունեցավ, մրցանակներ շնորհեցին իրեն, այսպես հպարտ էինք, որ այո, ամբողջ դասարան այսպես դպրոցում առանձնացավ Գոռի շնորհիվ։ Անցած տարի եմ բացահայտել, որ Սուջյանը մեր դպրոցում էր սովորել։ Դես ընդհանրապես Սուջյանի մեծ երկրպագուն եմ, սկսած Դորյանսից շրջանից, երբ որ գնացին Եվրոտեսիլ, բան տենց ինձ շատ դուր էր գալիս, իսկ ես պրոջեկտ էլ ընդհանրապես ինձ բում էր ինձ համար։ թվական համազգային թատրոնի բեմ պատանու առաջին բեմելն էր որ այդ պահին դեռ ինքն էլ չգիտեր որ այստեղ երկար է մնալու դպրոցական միջոցառումների լավագույն երգիչը միայն 119 դպրոցի միջանցքում չէր երգելու երևի թե չլիներ այդ ներկայացումը կարողանա նույնիսկ չգիտեմ ես ուրիշ կերպ սկսեի իմ կարիերան չեմ կարող ասել երկրորդ անգամ ներկայացրեցինք համազգային թատրոնում համազգային թատրոնի բեմում այդպես էր ֆորմատը այդպես պիտի լիներ դրա համար առաջին բեմելը երևի որպես պրոֆեսիոնալ բեմ Գոռը բարձրացավ համազգային թատրոնի բեմին եւ այնտեղից ներկայացրեց ներկայացումը որը բեմադրվեց դպրոցում Նոթրդամ դե Պարին որոշվեց որ պետքա նաեւ ներկայացումը ներկայացվի համազգային թատրոնում ինչը շատ մեծ ոգևորություն էր առաջացրել մեզ համար ու շատ տպավորված եմ այդ առաջին բեմը իրոք մեր կյանքում շատ մեծ դեր խաղաց։ Արի ուտես, որ ուսուցիչն արդեն գլխի էր ընկնում, որ ինքնատիպ տղային իսկական մեծ բեմեր են սպասվում։ Առաջնակարգ ուսուցիչներից է համարվում։ Եվ նա շատ նկատեց երեխայի ունակությունները, եւ բացահայտվեց, փաստորեն ինքն էր աղբյուրը, այսպես եթե կարելի ասել։ Միջոցառումների ընթացքում բացահայտվում են այն աշակերտների կարողությունները, ընդունակությունները, որոնք միգուցե դասապրոցեսի ընթացքում շատ էսպես իրենք անտեսանելի են միգուցե լինում, եւ նման միջոցառումների շնորհիվ է, որ բացահայտում ենք իրենց երկրորդ կողմ ուղղվածությունը, դա կլինի երաժշտական, թատերական կամ նկարչական, սպորտային, այդ բոլոր բնագավառներում կարծում եմ ուսուցիչների դերը այդ հարցում բացառիկ է։ Քայլ առ քայլ կարծես թե նկատվում էր առաջընթացը եւ բոլորս ոգեվորված էինք եւ Գոռի մեջ տեսնում էինք ապագա երկչի իր շատ հզոր կարողություններով ձայնային տվյալներով եւ մտածում էինք ես արդեն կանխատեսում էի այն ժամանակ էլ որ Գոռին փայլուն ապագա է սպասում Մադամ Պետրոսյանը շատ նրբանկատ ուսուցչուհի է եղել Եվ նա ունի մեծ ունակություն նկատելու հոգու խորքում թաքնված հոգեվիճակներ, որոնք արտահայտված չեն, օրինակ այս պարագայում մեր դեպքում իմ ու Գոռի դեպքում նվիրումը մշակույթին, կարծես նա բացահայտեց, ես այդպես եմ մտածում, որ դա ինչ որտեղ նրա շնորհնել էր դպրոցական տարիներին։ Thank you.
մանկություն, պատանեկություն ու դպրոց։ Թերևս անհատի ձևավորման ամենապատասխանատու շրջանում մեծագույն երջանկությունը, որ ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում, ճիշտ մարդիկ են հայտնվում, որ տեսնում, հասկանում ու կարողանում են բացահայտել այն, ինչ գուցե ոչ ոք չի էլ նկատում, հենց նրանց ուսուցիչ են անվանում։ Առաջարակ շատ լավա, որ կան ուսուցիչներ, ովքեր ստեղծում են առողջ մթնոլորտ, որտեղից իրոք մարդիկ կարողանում են գտնել իրենց, թե դա կլինի երաժշտական ասպարեզը, թե մնացած բոլոր ասպարեզները։ Ես համարում եմ, որ մեր դպրոցը ու իմ դասատուն ու տնորեն ու առաջարակ ամբողջ անձնակազմը ստեղծեցին այդ առողջ մթնոլորտը, որտեղ մեր երազանքներ ու ամեն մեկ իր ունակությունը կարողացավ ցուցաբերել։ Ուսուցչի երջանկությունը, վարձատրությունը, եթե ուսուցիչ ես, մանկավարժես, քո ինձ համար կոնկրետ իմ վարձատրությունը իմ աշակերտներն են, որ ես մինչև հիմա կապի մեջ եմ իրենց հետ և երջանիկ եմ, որ ինձ տեսնելուց բոլորը, բոլորի հետ գրկախառնվում եմ, ոնց որ կարոտած, այսպես սպասում ենք բոլորս մեկը մյուսին։ Եվ այդ թվից սկսած արդեն 20 տարի իմ աշակերտների հետ ես ասում եմ էլի, որ մենք արդեն բարեկամներ ենք, ընտանիքներով ենք նույնիսկ շփվում։ Ես արդեն ուզում եմ, որ մի տեսակ իրանք ամեն դեպքում ինչ որ սահման դնում են, էլի մտածում եմ, որ ես իրենց համար Տիկին Պետրոսյան եմ, բայց ուզում եմ, որ անցնեն, բայց չեն անցնում, եւ նույնա մնում այդ բանը, աշակերտ ուսուցիչ, բայց ես սահմանները ջնջել եմ, չկա աշակերտ ուսուցիչ, մենք հիմա բարեկամներ ենք, եւ ընդհանրապես ես իմ բոլոր աշակերտներին այ ֆրանսերենով ասում եմ մեզամի, այսինքն բարեկամներս, չեմ ասում իմ աշակերտներ, կամ բոլորին դիմում եմ այդպես, բարեկամներս։